Երկիջ ամուսիններ Միրան Ծառուկյանն ու Արփիկ Ապրիլյանը օրերս մեկնել էին Բելգիա։ Նրանց սոցցանցի էջից բարձր դառնում, որ զույգը մեկնել էր այնտեղ հարսանեկան խնջույքի երկելու համար։ Դրանից հետո Արփին ու Միրանը մեկնել են Իտալիա։ Նրանք պարբերաբար լուսանկարներ ու տեսանյութեր են հրապարակում իրենց հանգստից, որոնցից ակնհայտ է դառնում, որ զույգը ռոմանտիկ օրեր է անցկացնում։ Հավելենք, որ զույգը մեկնել է առանց որդու։ Արփինը օրերս Instagram-ի էջում տեսանյութեր հրապարակել որդու հետ կից հուզիչ գրառում կատարելով։ Ինչքան եմ կարոտել քեզ որդիս, իր հերթին էլ Միրանն էլ մեկնաբանությունների դաշտում գրել էր իմ գանձ։ Նշենք, որ Միրանի ու Արփիի որդին Ռոբերտը շատ արագ հայտնի դարձավ համացանցում։ Ի տարբերություն հայկական շոու-բիզնեսի շատ ներկայացուցիչների, Միրանն ու Արփին չթաքցրեցին իրենց որդու դեմքը։ Նրանք իրենց որդուն հանրությանը ներկայացրեցին նրա 40 օրականը լրանալու օրը։ Հենց այդ օրն էլ փոքրիկն ունեցավ իր Instagram-յան էջը։